Այսօր իմ օրինակով պատմելու եմ ձեզ, թե ինչպես լինել լրագրող հաղորդավար եւ ինչպես լրագրողի հագեցած առօրյայի հետ զբաղվել նաեւ այլ գործով կամ հոբիով, կամ ինչպես ուսանողական տարիներից սկսել ձեր փոքր բիզնեսը։ Ովքեր ծանոթ են լրագրողի աշխատանքին, գիտեն, թե օրը որքան հետաքրքիր, բայց միևնույն ժամանակ ծանրաբեռնված է անցնում, եւ շատ հաճախ ինձ հարցնում են. «Այ ունես հիմնական մասնագիտական աշխատանք, երբեմն համագործակցում ես մի քանի լրատվականների հետ, ինչու՞ չես դադարում զբաղվել ձեռագործությամբ»։ Եթե ճիշտն եք ուզում իմանալ, այս հարցի պատասխանը ես էլ հստակ չգիտեմ, սակայն մի բան լավ գիտեմ. Տուն գալուն պես եւ մի քիչ հանգստանալուց հետո չեմ կարողանում չբացել այս դարակը եւ չանցնել գործի։ Սկզբում հեշտ չէր, քանի որ շատ քիչ բաներ գիտեի այս թելերի մասին, ինչ թելը պետք ընտրել, առհասարակ ոնց է պետք գործել, քանի որ մի քանի շարժում, մի քանի նյուանս գիտեի ընդամենը ձեռագործության մասին, որը որ տպավորվել էր մանկուց ինձ մոտ, տեսել էի մայրս, օրաքույրս ոնց են գործում, մի երկու բան դեռ փոքր 5-6 տարեկան փորձել էի եւ այլևս չէի զբաղվել դրանով, բայց տպավորվել էր, հիշում էի այդ առաջին շարժումները, առաջին շարքը ոնց է պետք գործել, բայց դրանից այն կողմ ոչինչ չկար։ Գիտեմ, հիմա զարմանալու եք, բայց առաջին գործվածքս հենց պատվեր է եղել, գլխազարդ էին պատվիրել, եւ շատ հաճախ եմ կատակում պատվիրատուի փոխարեն լինեի, պատվերը չէի վերցնի։ Ամենաշատ պատվերները լինում են ամռանը եւ ձմռանը, պատվերները վերցնում եմ սոցիալական ցանցերի միջոցով, արդեն երկար տարիներ է, որ չեմ ակտիվացնում գովազդ, քանի որ զբաղվածությանս հետ մեկտեղ պատվերների մեծ քանակ չեմ կարող ընդունել։ Երկրորդ դժվարությունն այն էր, որ շրջապատը միանշանակ չընդունեց, չընկալեց որոշումս, հատկապես հասակակիցներս, ասում էին, որ տատիկներն են գործում միայն, նասկիներ են գործում, պատվիրատուներ չեն լինի, բայց այդ կարծիքը շատ քիչ ժամանակ պահպանվեց, քանի որ երբ որ մարդիկ տեսան, թե ես ինչեր եմ գործում, ինչեր եմ կարողանում գործել, հենց այդ նույն մարդիկ խնդրում են, որ իրենց համար էլ ինչ-որ բան գործեի։ Այ հիմա ավարտին եմ հասցնում այս ժիլետը, որը տեսեք, այստեղ դեռ թելեր կան մնացած, ինքը դեռ վերջնական մշակման ենթարկված չէ, որը գնալու է Մոսկվա։ Այս պահին ունեմ իմ փոքր բրենդը, Հարությունյանը, եւ պատրաստվում եմ տարիներ հետո ունենալ իմ սեփական գործվածքների խանութը, որտեղ աշխատելու են միջին տարիքի կանայք, քանի որ նրանց համար Հայաստանում աշխատանք գտնելը երբեմն դժվար է լինում, իսկ նրանք հրաշալի են գործում։